Հանրային ռադիոյի բակում հատվել են եղևնիներ անգամ բողբոջած ծառեր, սակայն հետքերը շատ արագ վերացվել են։ Հանրային հեռուստարադիո խորհրդի աշխատակազմի ղեկավարը չցանկացավ տեսախցիկի առաջ խոսել, այնուամենայնիվ չհերքեց ծառահատման փաստը։ Դա մտնում է բարեկարգման մեջ, ծառահատված ծառները իրենք հիվանդ ծառներ են, մենք իրենք ծառահատում ենք և մոտավորապես 4 անգամ ավելի շատ ծառերի տուն ենք նախապատրաստում։ Երաժիշտ Արթուր Իսպիրյանը 30 տարի է գալիս է այս շենք, ռադիոյի սիմֆոնիկ նվագախմբի մենակատարներից է, ապշած է ռադիոտան բակում կատարվածով։ Ես չէի պատկերացնում, որ կարող է հատեն, այս տարածքում հատեն։ Ես չգիտեմ, հիվանդ են այդ ծառերը, հիվանդ չեն, բայց ես նկարներից տեսա, որ այդքան էլ հիվանդի տպավորություն չեն տոն, որտեվ այնքան հիվանդ բան կա այս երկրում, կարելի է արմատախիլ անել, ոչ թե ծառերը։ Ահազանգով դեպքի վայրը ժամանել բնապահպան Ինգա Զարաֆյանը։ Եթե դա կապված է ծառահատման հետ, պետք է արվի միայն քաղաքապետարանի համաձայնության, չի կարող պատահել, որ ինչ որ մի ֆիրմայի կամ մեծ կազմակերպության ղեկավարությունը դրա մասին չի իմանա, դա անհնարին է։ Նա վստահ է, պետք է կտրուկ քայլեր կատարվեն նման ոտնձգությունները կանխելու համար։ Բացի այդ ուղակի բարձր հնչեցված հայտարարություններին, մեր քաղաքապետարանը նրանք փողոցից փողոց, բակից բակ անցնեն և հասկանան, ծառը կտրված, նրանք պետք է ծառերը հաշվարկեն, տեսնեն ով է կտրել, այդ հետազոտությունը անել, քաղաքական կամք պետք է լինի, ուղակի, կտրուկ ձևով այս գործընթացը փակել, իսկ դրա համար պետք է որ մարդիկ պատասխանատվություն կրեն։ Քաղաքապետարանից խոստացան պատասխանել ավելի ուշ։